հիմա որ Քոչարյաններ էր ասում այն ժամանակ արժանապատիվ քաղաքացիները հաղթած եւ այլն եւ այլն, իսկ ես ուրիշ բան եմ տեսել, որ մարդիկ վախենում էին բոլոր տեղերը։ Վախենում էին ինչ որ մի բան անելուց։ Այդ Պապլավոկի դեպքը, որ Պողոս Պողոսյանը սպանվեց, այդտեղ ավելի այսպես դաժան պատմություններ էր, որ դրա մասին ոչ մեկ չէր խոսում։ Կաֆեյում լիքը մարդ էր նստած եղել, դեպքը կատարվել էր ու ոչ մեկ դրա մասին չէր խոսում։ Մի անգլիացի մարդ կար, այ հիմա անունը կարող է չհիշեմ, ՏԱՍԻՍ-ի փորձագետներից էր, ինքը առաջի, կհիշեք կարող է իրան, ինքը առաջի հարցազրույցը տվեց ու ասաց, որ սենց բան ա տեղի ունեցել։ Դրանից հետո նոր մարդիկ սկսեցին ինչ որ վկայություններ տալ, ինչ որ բան խոսել եւ այլն։ Վախի մթնոլորտը այնքան մեծ էր, որ հիմա պատկերացնելի չէ։ Այն ժամանակ ասում էին, ինչ ես ընդհանրապես քո ՀԿ-ով անում, ասում էին մարդու իրավունքներ, այս երկրում մարդու իրավունքներից ինչ ես խոսում։